Սոկոլ Մեդիա Գրուպը ներկայացնում է Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Կերակուրը նման է կմահաճ կնոջը։ Եթե ուզում ես այն համեղ լինի, պետք է սիրով պատրաստես, իսկ եթե ուզում ես երջանիկ լինես, պետք է յուրաքանչյուր օր սեր խոստովանես սիրելիիդ։ Աշխարհի խոհանոց այսօր պատտվելու է կին մոլորակի շուրջ, ուստի և պատահական չէ, որ այսօր իմ և ձեր հյուրերը երկու կնամեծար դեսպաններ են, իսկ թե ովքեր են նրանք, կիմանաք, եթե հետևեք աշխարհի խոհանոցի համեղ ընթացքին։ Ողջույն պարոնայք դեսպաններ, շնորհակալություն մեզ հյուրընկալելու և իհարկե այս հիանալի նախաձեռնության համար։ Պետք է անկեղծ լինեմ ու ասեմ, որ սա համեղ մենամարտ չէ երկու դեսպանների միջև, այլ կարելի ասել համեղ զրույց երկու եղբայրական ժողովրդների միջև, քանի որ մեր զրույցի հիմնական առանցքը խոհանոցը և կինն է, առանց որոնց տղամարդիկ պարզապես չեն կարող պատկերացնել իրենց կյանքը, այնպես չէ։ Мы докажем обратное. Кухня может быть без женщины. Ինչ ենք պատրաստելու այսօր, ինչ ենք ներկայացնելու։ Ну вот перед вами. Ահա խոզի միսը։ Ես այն կփորձեմ մի փոքր մերսել այս մուրճիկով, այնուհետև այն կտապակենք ջեռոցում։ Սա մեր հիմնական ուտեստն է։ Это будет как бы основное блюдо։ Իսկ դուք պարոն Մոլինկին ինչով եք զարմացնելու եւ հիացնելու այսօր մեզ։ Գիտեք, ինձ համար բարդ է ինչ որ բան պատրաստել ջեռոցում կամ գազօջախի վրա։ Ուստի ես կփորձեմ պատրաստել աղցան տապակած տավարի մսով եւ բանջարեղեններով։ Երկրորդ աղցանը մեծ ճանաչում է վայելում թե Ռուսաստանում, թե Բելարուսում և թե Հայաստանում, և կարելի ասել ամբողջ աշխարում։ Այն բանջարեղենային աղցան է, որին մենք կհաղորդենք փոքրինչ վրացական շունչ։ Հաշվի առնելով այն փաստը նաև, որ ձեր տիկինը վրացուհի է։ Դա իրոք այդպես է։ Շատ լավ, առաջարկում եմ սկսենք, իսկ փորձեմ ձեզ օգնել ժամանակ առ ժամանակ իմ զրույցով նաև խանգարել։ Մենք հիմա կծեծենք մսի այս կտորները։ Պարոն Մոլինկին, առաջարկում եմ միասին սկսենք։ Մենք կպատրաստենք տավարի մսով աղցանը։ Իդեպ, ուր է միսը։ Միսը կկտրատենք բարակ կտորներով, ահա այսպես։ Достаточно тонкими, чтобы они хорошо обжарились. Հիմա կկտրատենք սմբուկը փոքրիկ խորանարդիկներով։ Եվ ես վստահ եմ, որ այս ամեն ինչը շատ համեղ է լինելու, որովհետև մեծ սիրով ենք պատրաստում։ Мы берём дальше ещё морковь. Айжем кокотратенк газара. Ага, айспес. Резать ломтик. Кокотратуменк наев гунавош пхпхнера. Քո
խոզի միսը մենք արդեն հասցրեցինք լավ ծեծել, այսինքն պարոն Նազարուկը հասցրեց լավ ծեծել, կտրատեցինք բանջարեղենը, հիմա ինչ պետք է անենք, պետք է տապակենք, այն։ Այժմ կտապակենք միսը, իսկ հետո բանջարեղենը, առանձին առանձին։ Պարոն Նազարուկ, բայց ես նկատեցի, որ դուք խոզի միսը համեմունքներով չպատեցիք, մենք հայերը սովոր ենք, որ համեմունքներով այսպես համեմում ենք, գաղտնիք է ինչում էր, մոռացաք, թե դա գաղտնիք է իրոք։ Ոչ, ես հիշում եմ այդ մասին։ Սկուտերը կպատենք ձիթայուղով և կավելացնենք մսի կտորները։ Ասում են, որ առհասարակ մսամթերքի սիրահար տղամարդիկ հենց լիդերներ են։ Անկեղծ ես այդ մասին չեմ մտածել։ Մինչ օրս չեմ տեսել տղամարդ, որը չսիրի միս։ Այժմ մենք կտապակենք բանջարեղենը։ Ես կկտրատեմ խնձորը։ Պետք չէ զարմանալ, որ միսը պատրաստելու ենք խնձորով։ Սա նորամուծություն է, կարելի ասել, խոհարարական գլուխգործոց։ Ցանկալի է, որ խնձորը մի փոքր թթվաշ լինի, այն մսին կհաղորդի յուրահատուկ համ։ Եվ որքան ժամանակ ենք այն ջեռոցում տապակելու։ 35-ից 40 րոպե։ Պարոն Նազարուկ, հետաքրքիր է, ասում են, որ յուրաքանչյուր հաջողության հասած տղամարդու կողքին կանգնած է ոչ պակաս հզոր կին։ Ձեր դիվանագիտական առաքելության և ձեր հաջողությունների մեջ ինչ դերակատարություն է ունեցել ձեր կինը։ Գիտեք, Զարա, կինս շատ որոշիչ դեր է խաղում իմ կյանքում։ Կարող եմ ասել, որ ամեն ինչին մենք հասել ենք միասին։ Մենք շատ վաղուց ենք ճանաչում իրար, դեռևս ուսանողական տարիներից։ Ես հիշում եմ, թե ինչպես սեպտեմբերի 1-ին հանդիպեցինք իրար և մինչ օրս միասին ենք։ Պարոն Վոլինկին, ես գիտեմ, որ ձեր տիկինը, տիկին Սվետլանան, նույնպես աշխատում է Ռուսաստանի դեսպանատանը և բազմաթիվ հետաքրքիր մշակութային միջոցառումներ է նախաձեռնում։ Դժվար չէ արդյոք ամուսիններին նույն, ինչպես ասում են, նույն վայրում, նույն միջավայրում գործունեություն ծավալել։ Պարկասով, որ նույն աշխատասենյակում չենք։ Ես շատ ուրախ եմ, որ նա կարողացել է գտնել ինքն իրեն և տանը նստելու և շիլա պատրաստելու փոխարեն զբաղվում է իր սիրած աշխատանքով։ Կազմակերպում է մշակութային միջոցառումներ և ղեկավարում է դեսպանատան երգչախումբը։ Կարծում եմ, դա նրա մոտ ստացվում է։ Она нашла себя в этом вопросе. Հիմա մենք մեր այս համեղ խոզի մսիկները պետք է տեղադրենք ջեռոցում, այո՞։ Հիմա մենք կանենք վերջին գործողությունը, կավելացնենք փոքրինչ մայոնեզ։ Մինչ այդ արդեն պարոն Վոլինկինը տապակեց ամբողջ բանջարեղենը։ Մենք բանջարեղենը տապակեցինք, այժմ այն կլցնենք այս տարայի մեջ։ Հետո ավելացնում ենք տապակած միսը։ Պարոն Տեսպան, միայն անկեղծ խոստովանեք, հեշտ է դիվանագիտական որևէ
հանդիպում անցկացնել, թե կերակուր պատրաստել։ Նայած ինչ պատրաստեր Զարա, եթե խոսքը նրբերշիկ եփելու մասին է, միանշանակ ես դա կարող եմ անել։ Սակայն ավելի բարդ կերակրատեսակներ, աղցաններ պատրաստելը բավական բարդ պրոցես է ինձ համար, սակայն անհրաժեշտության դեպքում կարող եմ։ Поскольку я не приспособлен к этому, но тем не менее могу. Հիմա մենք խոզի միսը այո պետք է տապալ։ Այժմ մենք այն կտեղավորենք ջեռոցում, որպեսզի միսը հյութեղ լինի, կավելացնենք մի փոքր ջուր։ Աղցանը առաջին հասցնելու համար մենք կավելացնենք նախապես պատրաստված սոուսը, որը իր մեջ ներառում է ձիթայուղ, կիտրոնի հյութ, սվանական աղ, համեմի սերմ, սոյայի սոուս։ Հիմա պետք է խառնենք այն, բավական հյութալի տեսք ունի, կարծում եմ ձեզ դուր կգա։ Երկու երկրների միջև ինչպիսի հետաքրքիր ծրագրեր կան, որոնք կյանքի են կոչվելու և որոնք էլ ավելի կնպաստեն այս բարեկամությանը։ Բելարուսն ու Ռուսաստանը հարազատ քույր պետություններ են և կարծում են, որ օրինակ պետք է հանդիսանան մյուս պետությունների համար, քանի որ նրանք ծառայում են իր շահ ժողովրդի։ Չեմ կարող չհամաձայնել Իգոր Վասիլևիչի հետ։ Իրոք, մենք եղբայրական պետություններ ենք և մեր պետությունները մեկ միության անդամ են, որը նախադեպը չունի աշխարում։ Մենք պատմականորեն իրար հետ կապված ենք և ես չեմ հիշում այնպիսի մի դեպք, որը կարող էր բացասաբար անդրադառնալ մեր երկու երկրների հարաբերություններին։ Ինչպես ընդունված է ասել, դուք զգում եք ձեզ ինչպես հարազատ տանը։ Այո, միանշանակ։ Նույնը կարող եմ ասել նաև ես, ասեմ ավելին, ես կարծում եմ, որ մենք նույն ժողովուրդն ենք, ուղղակի մի փոքր լեզվաբանական տարբերություններով։ Ես համակարծիք եմ ձեզ հետ։ Իգոր Վասիլևիչն արդեն սկսել է պատրաստել շատ բարդ աղցան։ Ես կփորձեմ պատրաստել ավելի հեշտը, որը բաղկացած է երկու բաղադրիչներից՝ լոլիկից և վարունգից։ Լոլիկը և վարունգը պետք է կտրատել խոշոր կտորներով։ Առատորեն։ Այո, առատ։ Պարոնայք, հետաքրքիրը շատ դիվանագետներ խոստովանում են, որ առաջին հայացքն էլ բավական է Հայաստանին սիրահարվելու համար։ Դուք արդեն հասցրել եք սիրահարվել Հայաստանին։ Ինձ թվում է Հայաստանին սիրահարվելու համար մեկ ակնթարթն է բավական։ Արդեն 4 տարի է, ինչ մենք Հայաստանում ենք, և այդ 4 տարվա ընթացքում հասցրել ենք դառնալ Հայաստանի մի մասը։ Մեր երկրների հարաբերությունները ամրապնդելու համար կարծում եմ անհրաժեշտ է փոխադարձ հարգանքն ու սերը միմյանց նկատմամբ։ Իսկ դուք, պարոն Նազարուկ, հասցրել եք սիրահարվել Հայաստանին։ Հայաստանը զարմանալի երկիր է։ Ես այստեղ ինձ ավելի ապահով և անկաշկանդ եմ զգում։ Այդ ամենին նպաստում է հրաշալի բնությունը, հայկական հյուրասիրությունը և մարդկանց անմիջականությունը, հազարամյա մշակույթն ու պատմությունը։ Ես նկատեցի, որ մենք ունենք հետաքրքիր սոուս, այո, և շատ, իսկապես շատ համեղ է բուրում, խնդրանք կարող եք, որ արդեն պարում, որ ինքին նախապես պատրաստ է։ Ավելացնենք ռեհան, համեմ, մի քիչ սամիթ։ Այսպես ավելի համեղ է լինում։
Անկեղծ ասեմ, ես հիանում եմ, թե ինչպես եք պատրաստում։ Վստահ եմ, որ ձեր կանայք շատ ավելի են հիանալու, երբ տեսնեն, թե դուք ինչպես եք խոհանոցում համեղ-համեղ պատրաստում։ Եթե տեսնում են, կարծում եմ հիանում են։ Կարևորը գիշերը սեռնարանի բաց դռան առաջ չտեսնեն։ Այս աղցանը առաջին հայացքից շատ հասարակ է թվում, բայց եթե ավելացնենք մեր յուրահատուկ սոուսը, որը պատրաստված է մանրացված ընկույզով, նա կստանա վրացական երանգավորում։ Ինչպես գիտեք, վրացական ճաշատեսակների մեջ մեծ մասամբ օգտագործվում է ընկույզ։ Իսկ երբ ավարտեք ձեր դիվանագիտական առաքելությունը Հայաստանում, հետաքրքիր է, ինչ է կկարոտեք։ Կկարոտենք Հայաստանը մեր ընկերներին։ Հայաստանն այնպիսի երկիր է, որը ձգում է մարդկանց դեպի իրեն։ Ես կարծում եմ, դիվանագիտական առաքելության ավարտից հետո մենք չենք դադարի հաճախակի այցելել Հայաստան։ Հայաստանը կմնա իմ ուշադրության կենտրոնում և միշտ կհամարվի իմ ամենասիրելի երկիրը։ Ձեզ համար, պարոն Նազարով։ Ինձ համար դժվար է ինչ-որ բան ավելացնել։ Ողջունելի է, որ արդեն իսկ գործում են ուղիղ չվերթեր Մինսկից Երևան։ Ցանկության դեպքում գնում ես Տոմս և մի քանի ժամից արդեն Երևանում ես։ Վստահ կարող եմ ասել, որ ժողովրդին և երկիրը ճանաչելու լավագույն միջոցը դա ճանապարհորդությունն է։ Դուք իրավացի եք, Հայաստանը այսօր հանդեսանում է տուրիզմի տարբեր ոլորտների սինթեզ և ողջունելի է, որ Հայաստանում տուրիզմը բուռն կերպով զարգանում է և հանդեսանում է տնտեսության զարգացման խթան։ Կերակուրը և գունեղ աղցանները արդեն պատրաստ են, ես ուզում եմ առանձնատուկ շնորհակալություն հայտնել ձեզ, շնորհակալություն Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան պարոն Իվան Բոլինկինին և Բելարուսի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան պարոն Իգոր Նազարուկին այս հիանալի նախաձեռնության, այս հյուրընկալության և համեղ կերակրատեսակների գաղտնիքները բացահայտելու համար։ Անչափ շնորհակալ եմ։ Եվ վերջում իհարկե չմոռանանք բոլորին մաղթել նաև մեծ բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։